աջակիցներին, պարոն Աշոտյանը դուխտեղն էր, տրամադրությունը մարտական, և պարոն Աշոտյանը փոխանցում էր, որ հանգարց թույլ չտանք, որ նման օրակարգերով կարողանան շեղել ուշադրությունը մեր իրական պայքարից, Արցախի և մեր երկրի անվտանգության համար պայքարից. Ինչպես ինքը ասաց, ոչ առաջին քաղբանտարկյալն եմ, ոչ էլ ցավոք վերջին, քանի դեռ իշխանությունները այս են, այսպես կոչված իշխանությունները։ Հիմա կարող ենք անցնել հարցերի։ Աստղիկ Բեդևյան, ձեր հարցը խնդրեմ։ Պարոն Մամիջանյան, իմ հարցը վերաբերում է վերջին օրերի լարումներին, այսօր երասխում է նորից իրավիճակը լարված, դրան նախորդող օրերին նույնպես, իսկ երեք հակարիի կամրջի մոտ, ես ձեր գնահատականն եմ ուզում խնդրել տարածված այն կադրերի վերաբերյալ, համաձայն որոնց ենթադրվում է, որ ռուս խաղաղապահների հսկմամբ են ադրբեջանցիները հաջողացնում այդ դրոշը, ինչպես Հայաստանի ԱԱՑ-ն փոխանցեց, այսպես առաջ խաղացման փորձով տեղադրել Հայաստանի տարածքում, հա ձեր գնահատականը կխնդրեի, շնորհակալ եմ։ Միակ բանը իմ կարծիքով, որ կարելի է ասել այդ կադրերը նայելուց հետո, Փառք Հայոց բանակին։ Փառք են տղերքին, զինվորներին ու սպաներին, որոնք ի հեճուկս Երևանի վարածք տգետ և դավաճանական քաղաքականությանը շարունակում են պահպանել իմ ձեր մեր ընտանիքների անդորը։ Սա երևի միակ մեկնաբանությունն է, որ ես այս հարցի հետ կապված կարող եմ անել։ Քաղաքական գնահատականը այս գործընթացի կանում է հետևյալում։ Սա Նիկոլ Փաշինյանի խաղաղության դարաշրջանն է։ Դուք գիտեք մեր քաղաքական ուժի վերաբերմունքը այս ամբողջ դավաճանական պրոցեսին, բայց նույնիսկ այս պարագայում այս իշխանությունները անում են ամեն ինչ, ինչ իրենցից պահանջում է Ադրբեջանը, և նույնիսկ այդ պարագայում չեն կարողանում ապահովել իրենց խոստացած խաղաղության դարաշրջանը, որովհետև խաղաղությունը չեն մուրում, որովհետև ամեն ինչ տանկ պրինցիպը երբեք խաղաղության չի բերելու։ Քանի կար մի քանի ամիս առաջ Փաշինյանը ինքն իրան ինչ-որ հարցեր էր տալի, իսկ կարող է, որ մեզ ուզում են ադրբեջանցիները վերացնեն, բնաջնջեն, նոր ցեղասպանություն անեն, ոնց որ հիմա դրա պատասխանը կթել է հակառակը, հաշվի առնելով իր խոսույթից։ Բայց խորդ կտամ այդ կադրերը ինքը միատել նայ ու հասկանա, թե իրականում ինչ են ուզում ադրբեջանցիները, սա իմ մեկնաբանությունը։ Ես ամեն դեպքում կսպասեմ պաշտոնական տեղեկատվության երկու կողմից էլ, բացատրեմ ինչի, ընդ որում կլինեմ առավել անկեղծ, քան սովորաբար լինում են քաղաքական գործիչները։ Ի տարբերություն ԿՊ-ական երեսփոխանների, ես գիտակցում եմ այս նաչոկը ինչա նշանակում։ Ու երբեք չեմ ասի նման այնպիսի բաներ, որոնք կարող են վտանգել իմ երկրի, Արցախի, որը նույնպես մեր հայրենիքն է, անվտանգությունը։ Ես 2 view ավել ու 4 like ավել Facebook-ում հավաքելու համար հիմա հայտարարություններ չեմ անի։ Ու դա է տարբերությունը, որ իրանք մինչև հիմա չեն հասկացել, որ իրանք ոչ թե փողով աշխատող ակտիվիստներ են, այլ ի ցավս մեր երկրի իրենք հիմա ներկայացնում են մեր երկիրը։ Այնպես որ ես վաղուց եմ ասել, որ արդեն ինձ քաղաքական գործիչների, քաղաքական ուժերի ռեյտինգները չեն հետարկշում, ուստի ռեյտինգս մի քիչ ավելացնելու կամ պակասացնելու համար հայտարարություն չեմ անի, վնասելով Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը։ Լավ կլներ, եթե իշխանությունն էլ մի փոքր դա հասկանար, բայց ես հույսս վաղուց կտրել եմ։
Ազգորաթերթ, խնդրեմ։ Ես մի քիչ շարունակեմ հարցը, այս իմաստով այդ դեպքերից հետո ինչ եք մտածում, ինչպես եք տեսնում լայնածավալ ավելի բախումներ առաջին հնարավոր է երկրորդ խաղաղության բանակցությունները կարող են շարունակվել ըստ ձեզ թե ոչ, եւ կուզեի անդրադառնալ խորհրդարանում քննարկումներին, արդյոք այս իրավիճակում եւ ընդդիմության եւ իշխանության դիսկուրսը համապատասխանում է համարժեք է այս պահին։ Սկսենք առաջին հարցից։ Միշտ կա լայնածավալ պատերազմի հավանականություն, բայց ես ձեզ երկու խնդրանք ունեմ։ Խնդրանք համար առաջին, դա խաղաղության գործընթաց չանվանել։ Այդ խաղաղության գործընթացի արդյունքում ավելի շատ մարդ է մահանում, քան նախորդ բոլոր տարիների ժամանակ։ Գլխներին կպնի տենց խաղաղությունը։ Եվ դա քարոշչական թեզ է, որը Փաշինյանի թիմը փորձում է գցել դաշտ։ Երկրորդ խնդրանքս ձեզ և մեր բոլոր հայրենակիցներին, որ երբևէ այս խայտառակ ուլտիմատումները, Ադրբեջանի ուլտիմատումները բավարարելու գործընթացը չհակադրել պատերազմին, չասել, որ եթե այս բանակցային գործընթացը չլինի, սրա այլ ընտրանքը պատերազմն է, ոչ, սրա այլ ընտրանքը արժանապատիվ բանակցություններն են, սրա այլ ընտրանքը այն էր, ինչ կար, երբ մենք խոսում էինք առաջ ինքնորոշման իրավունքից, բանակցային սեղանին ինքնորոշման իրավունքներ, իսկ հիմա հասել ենք նրան, ինչպես ես վերջերս ասացի, որ այս պահին բանակցվում է, որ Արցախի քաղաքացիները, Արցախում բնակվող հայերը, որպես անվտանգության երաշխիք ունենալու են միայն Ադրբեջանի սահմանադրությունը, այս են իրանք բանակցում, սա որպես ներածական։ Կշարունակվի արդյոք բանակցային, այսպես կոչված բանակցային գործընթացը, դետեղ բանակցային գործընթացել որպես այդպիսին չկա։ Եթե Փաշինյանի ֆիզիկապես ինչ-որ միտեղ դրած լինելը համարվում է բանակցային գործընթաց, խնդրեմ, բայց դա այդպես չի, որտեվ ցայսօր Ադրբեջանի բոլոր պայմանները այս կամ այն կերպ, այս կամ այն արագությամբ կատարվել են, ու նույնիսկ կրկնում եմ դրա արդյունքում շարունակում են լինել վիրավորներ և զոհեր, մինչ այլոց ապաքինում եմ մաղթում երեկվա վիրավորում ստացած ինձ ռայողին, դա գործընթացի հետ կապված։ Երկրորդ հարցը վերաբերում էր կներեք, նա ես կարող եմ խոսել մեր անունից, եթե ուշադրություն դարձնեք, մեր խոսույթի 99%-ը վերաբերվում է Արցախին և Հայաստանի Հանրապետության անվտանգության։ Դրան իշխանություն կոչվածները փորձում են հակադրել նախկիններն էր, գերբնա մեղավոր, օրներքնա մեղավոր և այլ նմանօրինակ ոճի խոսույթ։ Արդյոք դա նպաստում է ինչ-որ կերպ անվտանգության մակարդակի բարձրացմանը, իհարկե ոչ։ Ոնց կարող է պատահել, որ վարչապետի աթոռը զբաղեցնող անձի հայտարությունները, որ մեզ զենք չեն տալիս, մենք մենակ ենք մնացել, մեր անվտանգային հովանոցը իր որակումները, թե ինչպես է աշխատում, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ինչպես կարող է դա օգուտ տալ։ Այնպես որ եթե դուք ինձ հարցնում եք, արդյոք այն ինչ արվում է ազգային ժողովում օգնում է մեր երկրին, թե ոչ, իհարկե ոչ, որովհետև SMS-ով կառավարողը, կնոպկաներ սխմողը, պուլտով քշողը նման նպատակ էլ չունի, ես խոսում եմ բնականաբար ԿՊ խմբակցության մասին։ Ինչ վերաբերվում է ընդդիմությանը, ապա մենք թե ներպետական մակարդակում և թե միջազգային հարթակներում փորձում ենք բարձրաձայնել մեր երկրի անվտանգային խնդիրները և Արցախի ինքնորոշման խնդիրը։ Եթե հետևել եք մի քանի օր առաջ, երկու օր առաջ տեղի ունեցած Եվրոխորհրդարանի քննարկմանը, մի շարք եվրոպացի պատգամավորներ, Եվրոխորհրդարանի պատգամավորներ խոսեցին Արցախի ինքնորոշման մասին, մի հատ ԿՊ-ական կա, որ պատերազմից հետո ինքնորոշում բառը արտասանելա որևէ միջազգային հարթակում, մեկ կամ երկու դեպք ա եղել, դա էլ լավ չեմ կարող մտաբերել, այնպես որ սա է իրականությունը, ցավոք։
Երկիր մեդիա, խնդրեմ։ Պարոն Մամիջանյան, քիչ առաջ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում ասել է, առաջին անհրաժեշտության սննդամթերքի մատակարարումն է դադարեցվել, սա նման է էթնիկ զտումների եւ այլն դեպի Արցախ։ Բայց շարունակել է միտքը ասելով, որքան էլ դժվար, բայց Ադրբեջանի հետ մեր հարաբերությունների կարգավորման ու խաղաղության հաստատելու աշխատանքները պետք է լինեն շարունակական, հա՞։ Ուր է տանում այս գործընթացը, այսինքն գիտակցում ենք, որ մենք գնում ենք էթնիկ զտման, բայց շարունակում ենք հարաբերությունների կարգավորման գործը։ Եկեք երկու նախադասություն էական ֆիքսենք։ Նախադասություն համար 1. Ադրբեջանին Արցախը անհրաժեշտ է զուտ որպես հող։ Մեր համար Արցախը հայրենիք, իրենց համար դա հողատարածք է։ Եվ իրենք հույակապ գործընկեր են գտել, որը աշխատում է Հայաստանի Հանրապետության հրապարակում, ով ամեն ինչ անում է, որպես իրեն մատակարարի Արցախը։ Ուղղակի հավանաբար երկու բան է հիմա բանակցվում բանակցային սեղանին։ 1. Փաշինյանը պարտադիր պիտի ստանա իր իշխանությունը պահպանելու երաշխիքները։ Եվ 2. Քննարկում են այն ապսեն, որի վրա ինքը Արցախը մատուցելու է Ադրբեջանին, ծայրի նախշերը կապույտ են լինելու, թե ինչ-որ ուրիշ գույն։ Ես բանակցային գործընթաց այդպես եմ տեսնում այդ բանին։ Ընդ որում, խնդրում եմ ըմբռնումով մոտենան մեր սիրելի քաղաքացիները, ես միշտ չի, որ կարող եմ բացահայտել աղբյուրները, թե որտեղից եմ ստանում տեղեկատվությունը միջազգային, որ գործընկերներից։ Բայց մինչև այսօր մեր կուսակցության ցավոք սրտի բոլոր հնչեցրած տվյալները եղել են ճիշտ։ Եվ այդ թվում նաև դրա համար է այս պահին քաղաքական հալածանքի ենթարկվում քրեական գործի միջոցով Արմեն Աշոցյան։ Գերիտ Կասյան, խնդրեմ։ Պարոն Մամիջանյան, ես կցանկանամ անդրադառնանք Փաշինյանի երեկվա ելույթին ու ուզում եմ մեջբերումներ անել, որ հստակ լինի, կցանկանայ անդրադառնալ այս երեք կետին։ Այդ իմ անվտանգության վրա ավելի է ծախսվում, քան Քոչարյանի ու Սարգսյանի, այս մեկ։ Երկրորդը, Վազգեն Սարգսյանը Ղարաբաղը տալիս էր, դրա համար սպանվեց, թե կարող է դուք էիք Մեղրին տալիս, դրա համար սպանվեց։ Եվ 3. Ղուրբան ձեր արտաքին քաղաքականությանը, բայց ինչու էին 2016-ին կռվում 80-ականների զենքով։ Գնացինք կետ առ կետ, առաջինը վերաբերվում էր իր անվտանգությանը։ Սիրելի քաղաքացիներ, մենք բոլորս, դա ես չեմ սիրում այդ թեմաներից խոսել, որովհետև դա քաղաքական դիսկուրսի դասական տարբերակը չի, բայց ստիպված եմ, մենք բոլորս վճարել ենք, որ Նիկոլ Փաշինյանը երթևեկի գերնոր Մերսեդեսով, վճարել ենք շատ, շատ, շատ։ Հետո մենք բոլորս վճարել ենք, որ տիկին Աննա Հակոբյանը երթևեկի համ մի հատ գերնոր Մերսեդեսով, համ մի հատ գերնոր Լեքսուսով, դե հո ամեն օր նույն մեքենան չեն վարի։ Հետո մենք վճարել ենք նրա համար, բոլոր նրանց համար եմ ասում, ովքեր կասեն, դե վարչապետին սպասարկող մեքենան պիտի թանկ լինի եւ այլն եւ այլն, ենթադրենք, իսկ պարտադիրեր անվտանգության բոլոր մեքենաները փոխել ամենանոր ամենագնացներով։ Դա բարդ չի, բացեք կադրերը, նայեք սիրելի քաղաքացիներ, թե ինչ մեքենաներ էին սպասարկում առաջ եւ ինչ մեքենաներ են սպասարկում հիմա։ Նորից եմ կրկնում, ամբողջ ավտոպարկը, իր ամբողջ ավտոշարասյունը գերնոր մեքենաներ են, կապված իր երեկ ասած նոր հագուստով եւ այլն եւ այլն։ Ցանկացած քաղաքացի, որը շաբաթ կիրակի գնում է Սևանի մայրուղով քաղաքից դուրս, կարող է տեսնել, որ ճանապարհի մոտ կանգնած ոստիկանները ոչ ավտոներով են, ոչ էլ բան, 100 մետր մեկ կանգնած է ոստիկան, ուղակի կանգնած։ Այո, հավելյալ միջոցներ են կիրառում, այո, ահռելի մեծացվել են ծախսերը, բոլորը գաղտնի գրիֆով, որտեղ որ ուզենանք հասկանանք, թե ինչ գումար ծախսվում, չենք կարող, որտեղ գաղտնի գրիֆով այդ ամենը գնում։ Էլ չեմ ասում, որ Երևանի A կետից B կետ տեղափոխումը Նիկոլ Փաշինյանի, դա սպեց օպերացիա է։ Իմ հիշողությամբ
Nicol Vovai Pashinyan, Hayastani Hayapetutyan miak varchapeti athorz bagatsnogh anzne, vorը ազգային ժողովի դահլիճ մտնում է 4-5 անվտանգության աշխատակիցներով. Տենց բան երբեք չի եղել. Նիստերի դահլիճ. Այնպես որ այո, անվտանգության ծախսերը բազմապատկվել են. Ես երեկվա իմ ելույթում Վազգեն Սարգսյանի հետ կապված Փաշինյանի ասացին անդրադարձել եմ, ես շատ խնդրում եմ մեր քաղաքացիները, բացեն ու նայեն, թե ինչ մաղց, ինչ կեղտ ու թարախ էր Նիկոլ Վովայի Փաշինյանը իր թերթոններով տարածում Սպարապետի անվան ուղությամբ, Սպարապետի ուղությամբ, մեր բանակի ուղությամբ. Այդ որ օրվանից ինքը դարձավ Սպարապետի արժեքների գրող. Սպարապետի արժեքների գրողը Արցախը չի հանձնում, ու ինքը Սպարապետի անունը տալու իրավունք չունի։ Երրորդ հարցը, եթե չեմ սխալվում, վերաբերում էր սպառազինության։ Նորից երեկել եմ ասա, այսօր կկրկնեմ. Նիկոլ Փաշինյանը թող գնա պատասխան տա բոլոր այն հերոսների ծնողներին, որոնք զոհվել են նաև այն պատճառով, որ ինքը փոխել է մեր թողած սպառազինությունների գնման պլանը, որով նախատեսված էր հոպերի գնում, հակաօդային պաշտպանության միջոցների գնում։ Փոխել է ինչի համար, որ ինքը 60 միլիոններ ինչքան էր սուերը, այդ արժողությամբ սելֆի անի։ Ընդ որում, սիրելի քաղաքացիներ, այն որ ինքը հախոսում է, զենք ենք բերում եւ այլն եւ այլն, դա մեր կնքած պայմանագրերն են գնման, դա մեր կնքած վարկային պայմանավորվածություններն էր, Իրանից հասնում էր ընդամենը նենց չանել, որպեսզի դրանք խախտվեն, էդ էլ չի կարաց է անի։ Թող պատասխան տա, ինչի սպառազինությունների, մեր թողած սպառազինությունների գնման պլանով, որով դրոնների գնում էր նախատեսված, ինչի է փոխվել։ Ես էլ չեմ էլ ուզում մանրանալ, թե ինչքան օգնություն անվճար զենք է եկել Հայաստան Սերժ Սարգսյանի կառավարման ընթացքում։ Իսկանդեր աշխարհում ունեն հատուկ ենթ երկրներ, այն ժամանակ, երբ որ Հայաստանը ուներ, չուներ ոչ մեկ։ Բայց այդ Իսկանդերի կիրառման հրաման տվողը պիտի մասնագիտությամբ կամ գոնե կոչումով պետական կառավարիչ լինի, այլ ոչ թե ծախու լրագրող։ Շողիկ Գալստյան, խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Մամիջանյան, դուք երեկվա այդ դրոշի հետ կապված միջադեպին, այդուհանդերձ ռուսների քայլերին կարծես թե չանդրադարձակ, ես կուզեի ամեն դեպքում նրանց գործողությունների հետ կապված ինչ որ գնահատական հնչեցնեիք, նրանց ուղեկցությամբ էին փորձում ադրբեջանցիները դա անել, նրանց պաշտոնական պարզաբանում այստեղ ինչով կարող է ձեր գնահատականի վրա ազդեցություն օրինակ թողնել։ Եվ պարոն Մամիջանյան, երեկ Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում խոսեց զինանշանից և ասաց, որ ըստայության զինանշանի պատկերները չեն արտացոլում 91 թվականին հիմնած պետության, այսինքն կապ չունեն 91 թվականին հիմնված պետության հետ։ Ինչ է կարծում, ինչ նպատակով էր արվում այս հայտարարությունը, շնորհակալություն։ Եկեք երկրորդ հարցից գնանք։ Մեր զինանշանը, նախտիկին Բելևյանը տվել էր հարցի, երկրորդ, մեր զինանշանը իր մեջ պարունակում է այն ամենը, ինչով մենք հպարտանում ենք, մեր կրոնը, մեր պատմությունը, մեր պայքարելու և հաղթելու ունակությունները։ Ես ուզում եմ հասկանամ Փաշինյանի երազած զինանշան, այսօր եւ Բերլինը փոխի, եկեք իրար հետ փորձենք մտածել Փաշինյանի ուզած զինանշանի վրա ինչ ալնելու։ Facebook-ի լայքի նշանը, մի շիշ քաշած արախ, մի քանի տարի առաջ ԴՂՀ-ը տարել կառավարության շենքի մոտ, կարա է դել դնի։ Մեծ սենց տարերով կարա վերևը գրի կապիտուլանտ, տակը գրի տանք, որ ապրենք, էլ ինչ, հա դե իրանց իշխանության սիմվոլը բանանը մեծ,
Tu granțen, mătcherem taliel, irenc, e viet papahuțen amaren. Hajor tu inceanelu, hai asta ne-ați surfara chele ca e că reți un harțnele aici și hacica, inci în haci octagorțu. Inci era să spun, hai asta nu mă ariuțcica, cealo intodrnen. Գիտեք, այդ ամեն ինչը ասվում է նրա համար, որպեսզի մենք դա քննարկենք, այլ ոչ թե մեր առօրյա խնդիրները։ Ինչ վերաբերվում է Ռուսաստանի մեր ռազմավարական դաշնակցի հետ, եկեք ավելի մանրամասնեմ պատասխանս, մի քիչ ավելի շատ բացեմ։ Ես գիտակցում եմ, որ իմ քույրերն ու եղբայրները, որոնք հիմա Արցախում են, իրենց ֆիզիկական անվտանգության երաշխավորը ռուս խաղապահներն են։ Ուստի միշտ չի, որ ես կարող եմ տալ այն գնահատականները, որոնք կուզենայի տալ։ Որովհետև ես սովոր եմ անվտանգության երաշխիքները համեմատել առկան հնարավորի հետ, այլ ոչ թե առկան երազելիի հետ։ Ես հասկանում եմ, թե ինչպես պիտի խոսի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը։ Իշխանական խմբակցության ներկայացիչների նպատակը իրանց այս կամ այն օտարեր գրատերերին հաջողանալն է։ Ես նման նպատակ չունեմ։ Եթե ավելի կոնկրետ պատասխան եք հետաքրում, արդյոք ես 100%-ով գոհ եմ մեր ռազմավարական դաշնակցի, մեր անվտանգային հովանոցի գործելավոճից, ինչպես և ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իհարկե ոչ, բայց գիտակցում եմ, որ այնտեղ կանգնած ռուս խաղապահ իմ եղբայրների և քույրերի անվտանգության երաշխավորն է այս պահին, որովհետև Նիկոլ Վովայի Փաշինյանը ձեռքերը լվացել է Արցախից։ Շնորհակալություն։ Ավարտեցինք, շնորհակալ եմ։